Բարև։ Բարև Նուշիկ։ Ինչպե՞ս ես։ Երևան եղանակ ինչպե՞ս է։ Ամեն շաբաթ ես երկու անգամ գնում եմ մարզասրահ։ Մեր շենքի մոտ մի մեծ մարզասրահ կա։ Ես այդտեղ եմ մարզվում։ Բարև Արմեն, ինչպե՞ս ես։ Բարև Անի, լավ եմ, դու ինչպե՞ս ես։ Այս տարի ծննդյան օրը ուզում եմ նշել համառանություն ընկերներիս եւ ընտանիքի անդամների հետ։ Քեզ էլ եմ հրավիրում։ Շնորհակալ եմ հրավերի համար։